Ինտերրաոյի ես ընկերության դուստը ձեռնարկության Հայաստանի բաշխիչ ցանցերի գործնեայության մանրազնին աուդիտի անցկացումը որևէ բան չի տա։ Վստահ է կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի միջազգային փորձագետ Քարլ Ուլբրիխտը։ Ես կարծում եմ, որ սովորական աուդիտ ոչ մի բան չի ցուցտալիս, քանի որ սովորական աուդիտի ընթացքում օրինակ իհամա նշվել է, որ աշխարհվածը շատ մեծ է եղել, չէ՞։ Սովորական աուդիտի ընթացքում այդ հարցը չի քննարկվի, պարզապես մարդիկ տեսնեն, որ այո, աշխարհվածը վճարվել է, թղթերը նորմալ են, հաշվաբանական գործերը նորմալ են, ու դրանում կփակվի հարցը։ Ըստ փորձագետի, աուդիտը պետք է վերհանի չարաշահման հետ կապված խնդիրներին, ինչպես նաև քննարկման առարկա դարձնի էլեկտրաէներգիայի բարձրացման հարցը։ Անգամ եթե աուդիտը գտնի, որ եղել են չարաշահումներ, սա ասում է, որ կարոսնը կարող հանգիստ ասի, այո, բայց սարքակինը հիմնավորված է և չի փոփոխվի։ Դրա համար ավելի շատ ստեղ խնդիր կա, որ արդյոք աուդիտը կարողանա նաև քննարկել սարքակինի հիմնավորվածությունը, այսինքն արդյոք բոլոր գործոնները ճիշտ են հաշվարկվել, արդյոք ճիշտ է բանը տիպը որոշվել։ Եվ մենակ այդ դեպքում լույս կցածվի այդ խնդիրը, մարդիկ կհասկանան, այո, սարքակինը հիմնավորված է, թե չէ։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի իրավախորհ խորհրդատու Արնոլդ Վարդանյանը հիշեցնում է, որ նախորդ տարի Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունում աուդիտ իրականացվել էր։ Հիմա հարցը կայմանանում, որքանով արդարացված նոր աուդիտի անցկացումը։ Միևնույն ժամանակ ստեղ կա նաև այն կանխավարկածը, որ եթե միջազգային չափանիշներին համապատասխան ավելի բարձր մակարդակի աուդիտ անցկացվում, ըստ էության ավելի նոր հանգամանքներ կարող են պարզվել, նոր հանգամանքներ ի հայտ գալ։ Ստեղ նաև պետք է դիտարկել մյուս կողմը։ Հանրային ծառայությունները համակարգող հանձնաժողովը գնի բարձրացման հետ հարցը լուծելուս, ըստ էության ինքը պիտի անցկացներ այդ աուդիտը, որպեսզի ստուգեր, թե որքանով է օբյեկտիվ հենց այդ էլեկտրաէներգիայի թանկացման հիմնավորվածությունը, որովհետև ներկապահին ըստ էության այն հիմնված է հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովի անդամների սեփական հայեցողության հիման վրա։ Ինչևէ, Արնոլդ Վարդանյանը վստահ է, խնդրին լուծում տալու համար աուդիտի փոխարեն հարկավոր է հարուցել քրեական գործ։ Վարոդնիականացնող մարմինը հարուցելով քրեական գործ ինքը կկարողանա առավել համակողմանի հետազոտել հանգամանքները։ Եվ ըստ էության քրդատոր հանձգրքի 176-րդ հոդվածով համապատասխան առիթը առկա է զանգվածային իրադրության միջոցների հաղորդումը, որը հանդիսանում է առիթներից մեկը։